So let's start with the main portion of the session. Dear panelists and audience, the format will be as follows. Each panelist will be given 5 minutes to make a statement on the topic of the session. This will be followed by questions and discussions. The audience will be able to submit questions using the, I guess this QR code you have. You go here and through Slido you submit your questions. I ask that speakers respect the time limits so we can have ample time for many questions and a lively discussion. Thank you very much. So, Deputy Minister Gabrielyan, thank you for joining us. Would you like to make maybe a 5-minute statement about the ministry's thoughts, position on engaging the diaspora in environmental work in Armenia? Շնորհակալություն։ Ես ողջունում եմ նախ իմ գործընկերներին, ձեզ եւ ձեզ մաղթում եմ լավ կառավարում, որովհետեւ կարծում եմ, որ 21-րդ դարի համար ընտրված թեման եւ քննարկվող հարցերը դարձել են օրհասական եւ դրանք բազմաբևեռ են, այսինքն այսօր շրջակա միջավայրի նախարարությունը ըստ էության դարձել է եռակողմ երամիասնության մի կողմ, իսկ երկու մյուս կողմերը ֆինանսների նախարարությունը եւ էկոնոմիկայի նախարարությունն են։ Ես կարծում եմ, որ այլևս կանաչ օրակարգը դարձել է այս երամիասնության լիիրավ անդամ եւ բոլոր այն ուղղությունները, որոնք եւ դուք նշեցիք ձեր եւ մեր այսօրվա օրակարգում եւ առհասարակ շրջակա միջավայրին վերաբերող բնապահպանական հարցերը այսօր այլևս առանց թվերի եւ հիմնավորումների եւ տեխնիկատնտեսական ուսումնասիրությունների չեն կարող ունենալ հաջող արդյունքներ։ Ինչ վերաբերում է ընտրված օրակարգին, ասեմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը, ինչպես կառավարության մնացած անդամները, շուրջ 3 տարի ընդունում են Սփյուռքի հանձնակատարի կողմից իգործ ծրագրով մեկնարկած հարցերը եւ դրա շրջանակներում մենք հյուրընկալել ենք տարբեր մասնագետներ, որոնցից կան մարդիկ, ովքեր արդեն վերաբնակեցվել են Հայաստանում եւ դարձել են արդեն մեր թիմի անդամ։ Ունենք նաև հետաքրքիր տեղափոխություն, որի գործ ծրագրով էկոնոմիկայի նախարարություն եկած մասնագետը այսօր աշխատում է նաև մեր ծրագրերի իրականացման գրասենյակում եւ դա կարծում եմ շատ կարեւոր է հաշվի առնելով իմ նախապես ասած հարցերը, որտեղ եթե մենք խոսում ենք շրջակա միջավայրի հիմնական ուղղությունների մասին, իսկ դրանք ղեկավարում են կարծես թե կլիմայական օրակարգ, անտառների եւ ջրերի կարեւորագույն ռազմավարական հարցերով, իսկ շրջակա միջավայրի նախարարության համար ջրային քաղաքականությունը դարձել է կարծես թե ամենակարևորագույնը եւ ռազմավարականը եւ մենք դա ցույց ենք տալիս մեր քաղաքականությամբ 21 թվականի ընդունված նոր ջրային օրենսգրքով դրանից բխող ենթադրական տարբեր հարցերով եւ կանաչ կլիմայական հիմնադրամում այսօր Հայաստանի Հանրապետությունը հայտ է տվել մեծ խոշոր ծրագրի, ընդ որում մենք ուզում ենք եւ համագործակցում ենք նաեւ վրաց գործընկերների հետ, որտեղ մենք ուզում ենք խոշոր ծրագրի հայտներ ներկայացնել, ներկաներին ընդամենը ասեմ, որ կանաչ կլիմայական ֆոնդը Green Climate Fund ինքը աշխարհում կլիմայական ֆոնդերից ամենամեծն է եւ ըստ էության եւս մի ուղղություն, որով շրջակա միջավայրի նախարարությունը իր այսպես ասած գործառույթները տարածում է նաեւ միջազգային հարթակում եւ այստեղից եւ ձեր հարցի պատասխանն է, որ շրջակա միջավայրի նախարարությունը Հայաստանի Հանրապետությունում ամենամեծ նախարարություններից է, եթե վերցնել նաեւ իր պոակները եւ ենթակառուցվածքային ստորաբաժանումները, շուրջ 2700 մարդ է մեր նախարարության շրջանակներում աշխատում եւ դա Հայաստանի Հանրապետության 20%-ն է։ Եթե մենք վերցնում ենք անտառային ծածկույթը, ջրային ծածկույթը, ընդերքը եւ այն բոլոր օրակարգը, մթնոլորտը չեմ ասում, որտեւ այդ դեպքում մենք կհատենք 100%-ի շեմը, որտեւ մթնոլորտային քաղաքականությունը եւ մթնոլորտի որակի քաղաքականությունը կարծում եմ եւս կարեւորագույններից է այսօր Հայաստանում եւ ներկաներից չգիտեմ ովքեր տեղյակ են, որ մենք արդեն ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունել ենք մթնոլորտի մասին, պահպանության մասին նոր
օրենքը, որը 1994 թվականից ի վեր չի վերանայել, որը նպաստում է կլիմայական օրակարգի կայացմանը եւ ոչ միայն բոլոր բնապահպանական այսպես ասած umbrella-ի տակ գտնվող բոլոր ուղղությունները։ Եվ ավարտելով խոսքս ուզում եմ ասեմ, որ այդ միջազգային համագործակցությունները շրջակա միջավայրի նախարարության համար այսօր ռեսուրսների առումով հիմնարար են։ Այսինքն, եթե դուք բյուջետային կառուցվածքով նայեք, կառավարության անդամների ներքո Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունը ունի կարծես թե փոքրագույն ծավալը ներդրումների, սակայն միջազգային համագործակցությամբ մեր ներդրումային պորտֆոլիոն բավականին մեծ է եւ դա եւս մեկ ապացույց է մեր միջազգային հարության հետ համագործակցության։ Իսկ դրա շրջանակներում մենք այսօր կարծում եմ ներկաների համար կարեւոր է, որ շրջակա միջավայրի նախարարությունը որդեգրել է քաղաքականություն սփյուռքահայ գործընկերներին միավորելու եւ մեկս կարծես թե մյուսին աջակցելու եւ այս բոլոր միջազգային համագործակցություններում Հայաստանի դերը բարձրացնելու եւ հայ մասնագետների, ինչպես հայաստանցի, այնպես էլ ամբողջ սփյուռքահայության խրախուսելու եւ ջատագովելու։ Սա շատ կարեւոր է եւ մենք ունենք կլիմայական օրակարգում ներգրաված հայ գործընկերներ, ովքեր կառավարության օգնությամբ շարունակում են իրենց գործունեություն, ունենք հայաստանցի մասնագետներ, ովքեր անդամակցում են բորդի անդամներ են եւ տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ կամ project manager-ներ, խոսքը վերաբերում է խոշոր պրոյեկտների։ Եվ սա մեր քաղաքականությունից կարևորագույնն է։ Վերջերս հոկտեմբերի 19-ից 21-ին Հայաստանի Հանրապետությունը հյուրընկալել է Փարիզյան համաձայնագրի շրջանակներում 2019 թվականի Հայաստանի կառավարությունը ստորագրել է Փարիզյան համաձայնագիրը, որը ըստ էության զրո ածխածնային քաղաքականությունն է եւ կլիմայական օրակարգի կարևորագույն մասը, եւ դրա շրջանակներում մենք հյուրընկալենք տարածաշրջանային ուրեմն վեաժողով։ Ես այլևս չեմ ուզում երկարաձգել եւ դուք ասիք, որ մենք պետք է ժամանակը կառավարենք, պարզապես ասեմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը այսօր ունակ է կլանելու բոլոր փորձագիտական կարողությունները թե Հայաստանի Հանրապետության, թե սփյուռքահայության եւ դրանք մեզ անհրաժեշտ են։ Ընդ որում ուղղությունները շատ բազմաբեռևեռ են, սկսած մաթեմատիկական, տնտեսագիտական, ավարտած ինժեներական եւ բնապահպանական մասնագիտություններով։ Շնորհակալություն։ Thank you very much, Deputy Minister. Let me now pass the opening remarks to Dr. Ouzounian, who is joining us from Tokyo via Zoom. So, Dr. Ouzounian, please. Can you see me? Can you hear me? Are you listening to this? Okay. It's my pleasure to contribute to this summit. Unfortunately, I could not join you in Yerevan, and I must do it on remote. I would firstly like to congratulate the organizers of this initiative and all participants for their contributions and for their attendance. The title of our session is the Diaspora in Energy, Environment and Climate. I'm not sure that there is an order between energy, environment and climate, and thus I begin with the climate and the remnant question of the climate change. I then proceed with energy and environment. The IPCC, the Intergovernmental Panel on Climate Change, was created in 1988, some 34 years ago, to provide policymakers with regular scientific assessments on climate change, its implications and potential future risks, as well as to put forward adaptation and mitigation options. There are 195 member states, including Armenia, supporting the IPCC. I was not able to identify experts from Armenia, but I assume that there are. The IPCC is at the origin of many publications, and a lot of work is done in this framework with regular reports predicting the apocalypse. Also, natural phenomena occurring over the world are climate change,
such as, for example, this summer, flooding in Pakistan, repetitive hurricanes, or massive fire as we have known this summer in France. However, for this last one, we also know that the origin of both of fire is criminal, but the development of fire is favored by drying water. At this stage, without concealing the reality of the phenomena with which our planet is confronted, nor without denying the effects of climate change, I would like to underline the fact that the very definition of the IPCC's mission let us foresee the imminent proclamation of the climatic apocalypse and to point the finger at the only culprit, man, who, through his reckless carbon dioxide emissions, would have single thought and maintained the development of the cataclysm. At the time of the establishment of the IPCC, an eminent professor who later became minister for research in France had denounced a maneuver by the academic world intended to divert towards the question of climate change the bulk of the research budget, consequently neglecting other sectors for which the need were just as glaring. After 34 years, and especially with 34 years of action experience and reach, I still ask myself the question of this remark, without, however, feeling able to differentiate the financial motivation from those for knowledge. The fact remains that our world is confronted with two realities on which I will spend some time. The first comes from my eye as an earth scientist, the second from my today's man. The story of the earth has always shown climatic variations and always strictly correlated to the carbon dioxide content of the atmosphere. Without being able to decide between which is the cause and which is the consequence, the fact is that the Earth's atmosphere has never remained stable. The same is true of its climate. During the past 600,000 years, there have been four major ice ages. The last, ended 11,000 years ago, with a peak at 21,000 years ago. The sea level was then 120 meters lower than the current one. Before this episode, we also have evidence of a warmer period, all of which make it possible to calculate the rise in water levels of 0.6 meters per century. I would just like to tell you that it is the same order of magnitude as those of the IPCC forecast. The current period is referred to as an interglacial, which does not mean either a constant climate or a slowly and constantly changing climate. The story of climate shows us that the Sahara Desert is only 5,000 years old, while vast traces of the presence of water have already been found there for several decades, whether there are the remains of fossilized forests or the remains of those. Climate history also teaches us that Greenland was green in the year 1000, perhaps hence its name Green Earth. As late as the 17th century, a little ice age was felt, showing ships go in the ice of rivers that we had never known to be icy. Why then, independently of human activity and its industrial development, would we not have experienced such variations? The parameters describing climate change are therefore far from being exclusive and simply described. It is not a question of denying the evidence of the evolutions which are occurring before our eyes, but of trying to put the various factors into perspective. So yes, we are seeing today, and for several decades, an increase in the rate of carbon dioxide in the atmosphere, well correlated with the rise in temperature. And it is not because we are aware of natural phenomena and processes that we should be fatalistic. I would tend to say, let's be realistic.
let's be responsible and try not to add noise to noise. Or in other words, if it is possible for us to control our atmosphere for a while, let's try to put our attention on the good side. This means clearly identifying the sources of carbon dioxide and other atmospheric contaminants, then trying to control them as much as possible. The experience of recent years shows us how much the energy needs of our modern civilizations contribute to carbon dioxide emissions. It is therefore quite naturally toward them that our efforts will have to be directed. Today, efforts relating to means of transport remain limited. On the other hand, energy needs for industry and heating are undergoing significant changes. I'm not an expert in energy saving, but on the other hand, I can shed some light on production from alternative sources to fossil fuels. My first experience directly resulting from my scientific culture was in the field of geothermal energy, a field which I left a short time ago after 45 years of practice, including 15 years in a professional capacity and 30 as a citizen, responsible of a geothermal power plant supplying my town, which is Acopian, well known in France and in Armenia. Geothermal energy is interesting because once identified and put into operation, it is practically free. Geothermal energy, known as high temperature, can produce electricity, but to my knowledge, the resources that can be mobilized in Armenia would rather allow the heating of buildings, space heating. As this energy is rather costly to mobilize at the start, in particular what both are required, it is necessary to be able to serve a significant number of buildings, and therefore a heat distribution network is required. An inventory of resources that can be mobilized for heating in Armenia to guide future choices by local and national authorities. My second professional experience, which I have now had for 33 years, concerns nuclear power. Today, given the global energy context and market tensions, electricity from nuclear sources is becoming more and more popular, even for the Greens. It's also gradually becoming so for many ecologists who see it as a rather clean energy and generally very low in carbon dioxide emissions. I would tend to recommend wherever possible, and Armenia is the case, to ensure a significant part of its electricity needs from nuclear. And Armenia has skills and experience that can be mobilized on such a subject, thanks to the metamorphic power plant and its environment. It so happened that several years ago I was appointed, as said Alen, as an expert within the NESC, the Nuclear Energy Safety Council. I must say that the current production is certainly achieved thanks to the efforts of the technicians and engineers of the plant, but that the NESC has also contributed to strengthening the structures intended to ensure safety and security for the personnel as well as for the populations in Armenia, and that the international expertise played a decisive role, even in restarting the plant in the mid-90s. However, it so happens that for more than 5 years now, the NESC has not been brought together, the country requiring itself of both expertise and international support. And this is not just a vain observation. The skills within the diaspora, as well as the level of international experts, are likely to deliver informed and useful recommendations to our movement. But beyond that, the country is also depriving itself of valuable access to direct aid and funding that could greatly serve the country. At a time when heavy threats weigh on the country, don't you think that this support and the links with the diaspora
which would have only asked government to support the country, are useful. Thank you for your attention. Thank you very much, Dr. Ouzounian. We'll come back to a lot of these issues about the relationship of the diaspora on especially highly technical issues like nuclear power and geothermal also at the industrial level, at the big utility level, becomes pretty complex. And I know there have been some studies done in Armenia about the potential of geothermal, so we can discuss that more. Let's go now to our next panelist, Mr. Robert Silagadze. He is both Armenian and Georgian, please, Mr. Silagadze. For my opening speech, I just want to reiterate that I'm a managing partner of a company which owns 2 licenses for building 5 megawatt solar power plants in Armenia, and the company was founded, purchased by people from Diaspora from Cyprus. So there are 4 people from Cyprus and 1 from Georgia, being me. And I'm not really an expert in energy. I'm a managing partner from a financial point of view and from the project management point of view. So what I can share and the value that I can bring here is that I can share with you how it feels to invest in renewables overall, in green energy, because, you know, I mean, there are people who hate it, who don't believe it. There are people who love it. There are rarely people who are neither on those sides. And also I can share with you how does it feel to be a foreign investor in Armenia, and what risks do we see here as foreign investors, as diaspora investors, and what opportunities we see here. Overall, how does it feel to invest in Armenia? That's where you can ask me questions and I can share my experience. Thank you. Thank you very much, Robert. Just as a reminder, now, as soon as I said this, I think on the screen you're going to see a QR code. That's the Slido QR code. If you want to submit questions for this panel discussion, please scan the QR code and you'll be able to, yeah, there it is. Submit your questions, submit it in any language you want, and it'll be kind of sent to us. Okay, thank you very much. Now going to Mr. Harutyunyan. Mr. Harutyunyan has been with the Armenia Tree Project. It's not. It's a very different kind of initiative that has been around for about 30 years or so in Armenia, and they have been in the work of planting trees and empowering communities. So from a diaspora-Armenia relationship perspective, what are some of the opening remarks that you would like to make? Շնորհակալություն պարոն Amirkhanian, նախ եւ առաջ ողջունում եմ կազմակերպիչներին նման հրաշալի միջոցառում կազմակերպելու համար եւ մեր բոլոր այս պանելի քննարկումի մասնակիցներին, որ հետաքրքրվել եք այս թեմաների շուրջ։ Առաջին հերթին ուզում եմ ներկայացնել Armenia Tree Project կազմակերպությունը, որ գրեթե 28 տարի Հայաստանում աշխատում է, հիմնականում զբաղված են բնապահպանական թեմաներով, ինչպես անտառտնկումներ, այնպես էլ հանրային տարածքներում տնկումներ, բնապահպանական կրթություն, ինչպես պարոն Amirkhanian նշեց, 7 միլիոն ծառ արդեն տնկել ենք Հայաստանի Հանրապետությունում, 1300-ից 1400 հեկտար մակերես անտառ ունենք տնկած եւ ունենք 2 բնապահպանական կենտրոններ Հանրապետության 2 մարզերում, Արագածոտնի եւ Մարգոհովիտ մարզերում, որտեղ տարեկան 4000 երեխա են մասնակցում միայն բնապահպանական կրթություն ստանալու համար։ Ես փորձեմ մի փոքր թեման փոխենք դեպի բնապահպանականին, կլիմայի փոփոխության հետ կապված, ինչպես գիտեք, բավականին մեծ փոփոխություններ են կատարվում աշխարհում, այնպիսի աղետներ են տեղի ունենում անկառավարելի, որը որ հետևանքները շատ ավելի անդառնալի են դառնում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում բոլորս էլ տեղյակ ենք, կլիմայի փոփոխությունը շատ ավելի պարզ է երևում, կարելի ասել,
ինչպես տեղումների տեսքով կարելի ասել, ինչպես մնացած այլ բոլոր տեղումները մանավանդ ձմռան ամիսներին շատ քիչ են լինում։ Անձրևները քիչ են, տեղումները քիչ, ջրի պաշարները խնդիրներ են առաջացնում, որի հետևանքները իհարկե նաև լինում են կլիմայի փոփոխության անտառների հետ կապված։ Մեր անտառներն էլ այսօր նույն վիճակի մեջ են։ Կլիմայի փոփոխության հետ կապված անտառներում չորացում է գնում, տեղումները քիչ են եւ դրա կարիքները վերականգնման համար բավականին շատ ակտուալ են դառել այսօր եւ խնդիրները բավականին շատ են։ Քանի որ անտառների տնկում այսօր շատ ավելի հրատապ է դարձել, մենք մեր ծրագրերի շրջանակներում փորձում ենք ավելի շատ կենտրոնանալ անտառ տնկումների վրա եւ իրականացնել այն աշխատանքները, որոնք որ այսօր միգուցե պետության հետ համարժեք նույն տարածքներն են կարողանում ծածկել անտառացած տարածքներ, տարեկան 150-200 հեկտար ենք փորձում տարեկան տնկումներ իրականացնել, փորձելով մեղմել կլիմայի փոփոխության այս հետևանքները։ Սփյուռքի հետ կապված ուզում եմ կապել հարցը, քանի որ մեր կազմակերպության 95%, եթե ոչ ավել մուտքերը, ֆինանսական մուտքերը գալիս են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, մեր հովանավորների միջոցներով, մեր հիմնադրամներ տարբեր, եւ մենք փորձում ենք այդ կապը միշտ պահել, քանի որ շնորհակալություն հայտնելով մեր հովանավորներին, մեր բարերարներին, որ հասկանում են, թե ինչ հրատապ է Հայաստանի Հանրապետությունում այսօրվա կանաչ տարածքների ստեղծելը, անտառների մակերեսը մեծացնելը, բայց դա իհարկե շատ ողջունելի է եւ կցանկանանք, որպեսզի այդ ներդրումները կարող եմ ասել, չեմ ասում հովանավոր ներդրումներ, նվիրատվություններ, ներդրումներ են դրանք, քանի որ սա Հայաստանի Հանրապետության համար մեծ նշանակություն ունի։ Մենք ունենք բավականին մեծ խնդիրներ մեր անտառամերձ տարածքներում ապրող բնակիչների հետ կապված, որոնք սոցիալական խնդիրներ են իրենց համալուծում, ռազմավարական խնդիր է 90-ական թվականներին բոլորդ է շատ լավ հիշում ենք, եթե մենք չունենայինք այդ անտառները, մենք այսօր միգուցե շատ ավելի վատ վիճակի մեջ լինեինք։ Դա փրկեց մեր ազգաբնակությանը, եւ մենք այսօր պարտավոր ենք այդ վերականգնել այդ անտառների մակերեսները եւ կրկնապատկել, եռապատկել, եթե ոչ ավել։ Եվ այսօր Պարոն Տիկին փոխնախարար նշեց արդեն, որ Փարիզյան համաձայնագրի շրջանակներում մենք պետք է կրկնապատկենք մեր անտառների մակերեսը, բայց ինչպես որտեղ եւ ինչ ժամանակահատվածում, ինչ միջոցներով մեր առայժմ քննարկման թեմաներ շատ կան, որի շրջանակներում պետք է հանդիպենք իհարկե նախարարության հետ եւ հայ անտառի անտառային կոմիտեի, որպեսզի հասկանանք եւ շատ ավելի ուրախ կլինի, որ Սփյուռքը ներգրաված է ներ այդ աշխատանքների մեջ։ Նամանավանդ ես կխնդրեի, որպեսզի ձեր նեղ մասնագիտական, ձեր փորձը, որը կարող ենք օգտագործել այս ռիսկային, չասեմ, այս ամբիցիոզ ծրագիրն իրականացնելու համար անտառների կրկնապատկման մակերեսների համար, որպեսզի մենք պատվով կարողանանք դուրս գալ եւ վերջապես մենք պետք է կարողանանք հասկանանք, որ անտառներ տնկելով Հայաստանի Հանրապետությունում դա ոչ թե միայն անտառ է, ոչ թե դա միայն վառելափայտ է, դա նաև մենք ունենք 3 միլիոն մարդ, որ ապրում է Հայաստանում, այդ 3 միլիոն մարդու համար պետք է ստեղծենք առողջ միջավայր, առողջ սերունդ, որպեսզի մենք կարողանանք հետագայում էլ Հայաստանում ունենանք, եթե ոչ ավելի 3 միլիոն, 6 միլիոն միգուցե ավելի բնակչություն ունենանք։ Եվ ես Սփյուռքի հետ նորից հետ վերադառնալով հարցը կուզենայի նշել, որ անպայման Սփյուռքի հետ մենք փորձում ենք միշտ կապը պահպանել, բնապահպանական կրթության թեմաներով էլ իհարկե։ Տարեկան 13-ից 14 դպրոց միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներից այցելում են Հայաստան բնապահպանական կրթության թեմաներով։ Ինչպես արևմտյան եւ արևելյան ափի մեր հայկական դպրոցների աշակերտները այցելելով մեր բնապահպանական կենտրոնները, այնտեղ մենք պատրաստում ենք իրենց համար բնապահպանական կրթության դասընթացներ Հայաստանի դպրոցների հետ, համատեղ ծառատունք, համատեղ քննարկումներ, հարցերի լուծումներ եւ այդ կապը մենք այսօր փորձում ենք զարգացնել, ավելացնել եւ ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներից, եթե ունենանք իհարկե Եվրոպայից էլ նմանատիպ առաջարկներ մենք էլի պատրաստական ենք ընդունելու ցանկացած դպրոց, ցանկացած քանակի երեխաներ, որովհետև այդ հնարավորությունը մենք ունենք եւ կարող ենք աջակցել։ Դա մեր, ոնց որ ասած, հետ վերադարձն է Ամերիկայից կամ այլ մեր հովանավորներին, որպեսզի իրենք կապը չկորցնեն Հայաստանի հետ եւ պահպանելով կարողանանք զարգացնել
մեր բնապահպանական այս բոլոր խնդիրները զարգացնելով առաջ գնանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե թույլ տաք մի հարցեր ստացել ենք արդեն բավականին, ես արդեն պատրաստ որոշակի հարցեր ունեի, եթե թույլ տաք ես այդ հարցերով սկսեմ։ Փոխնախարար Gabrielyan, մենք սպյուրքը մեծ ներուժ է Իրանից ներկայացնում, մենք արդյոք բավարար մտածել ենք ինչ ձև օգտվել այդ ներուժը Հայաստանի շրջակա միջավայրի, էներգետիկայի ոլորտի, կանաչ տնտեսության, շրջանաձև տնտեսության ոլորտները զարգացնելու համար։ Ինքը ոչ թե միայն մասնագետների աղբյուր է, ինքը նաև ներդրումների աղբյուր է, բարեգործական աշխատանքի աղբյուր է, ներդրումների աղբյուր է, ինչպես նաև ներուժ, որ մարդուժ, որ կարող է գան ներկա լինի եւ աշխատանք անի Հայաստանում։ Արդյոք ունի նախարարությունը որևէ հայեցակարգ, թե ինչ ձև կարելի է մաքսիմալ օգտագործել այս ներուժը։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ հարցը, եթե թույլ տաք բարձրացնենք մակրո մակարդակ, եւ ես միանգամից կպատասխանեմ իմ գործընկերոջ հարցադրումին։ Գլոբալ առումով դուք այսպիսի հարց բարձրացրիք, մենք բոլորս պետք է հասկանանք ինչու պետք է ներդնել կլիմայական օրակարգի մեջ։ Հարցը կարծես մի փոքր այսպիսին էր, որտեղ երբ որ դուք ասում եք, որ կան մարդիկ, ովքեր ողջունում են վերականգնվող էներգետիկայի մեջ ներդրումները, կան որոնք դեռ թե հարավատ են մոտենում եւ այլն, սրանք բոլորը ընդհանրապես էմոցիոնալ ուղղություններ են։ Իսկ եթե մենք գնում ենք զուտ այսօրվա իրականությունից, ապա Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունը ֆինանսների նախարարության հետ այսօր միջազգային վարկային կազմակերպության ֆոնդի հետ, IMF-ի հետ իրականացում է մակրոմակարդակում ուսումնասիրություն why we need to invest in climate, ինչու մենք պետք է ներդնենք կլիմայական օրակարգ։ Եվ սա ոչ թե հարց է հարցականով, այլ հարց է, որ Իրանից բերում է տարբեր պատասխաններ։ Եվ սրա շրջանակներում ասեմ, որ ոչ միայն շրջակա միջավայրի նախարարությունը, այլ կառավարությունը իդեմս վարչապետի որոշման 2021 թվականին էկոնոմիկայի նախարարություն, ֆինանսների նախարարություն համատեղ մշակել են հանրային ներդրումների կառավարման որոշում, ինչի մասին է այն, հենց հանրային ներդրումների մասին, public investment, այսինքն կապիտալ ներդրումների մասին։ Եվ սա պատասխանում է այն հարցերին, թե ինչպես մենք բոլորս կարող ենք ունենալ պրոյեկտների զամբյուղ project portfolio, որտեղ ոչ միայն սփյուռքահայությունը, այլ նույնպես հայաստանցի ներդրողները եւ այլազգի ներդրողները ցանկանում են ներդրումներ կատարել, սակայն կարծում եմ, որ թե սփյուռքահայության համար այն մարդիկ, ովքեր ուզում են ներդնել, այնուամենայնիվ նրանք ուզում են ունենալ եկամուտ։ Բացի Հայաստանի հետ բարեգործական մղումներից, որոնք պիտի լինեն եւ դա նորմալ է, մենք բոլորս պիտի ներդնենք այս երկրի կայացման եւ շարունակականություն ապահովելու համար, որտեւ այլ դեպքում մենք ուղղակի օտարանդի ենք դառնում, հա։ Բայց այդ Հայաստանի հետ կապված ես կարծում եմ դրանք բարեգործական միտումներ են։ Իսկ եթե մենք խոսում ենք ներդրումների մասին, ապա ներդրումը պետք է ունենա եկամտաբեր բևեռ, այսինքն մենք պետք է ունենանք economic rate of return, financial rate of return, մենք պետք է հասկանանք որտեղ է մեր cost benefit analysis, հա, որտեղ են մեր ներդրումները, որտեղ են մեր այն ակնկալիքները, որոնք մենք ուզում ենք ստանալ։ Եվ այս հրաշրջանակներում մենք ունենք շուրջ 2 տարի գործող հանրային ներդրումների կառավարման համակարգ, որը բոլոր կառավարության անդամներից հավաքագրում է այդ ներդրումային ծրագրերը, կապիտալ ներդրումների մասին եմ խոսում, շինարարություն, տրանսպորտային համակարգ, դպրոցներ, առողջապահական կենտրոններ, բժշկական կենտրոններ եւ այլն, եւ իրականացում է մուլտիմոդալ, այսինքն բազմաբևեռ գնահատում 4 հիմնական չափորոշիչներով, մարդկային կապիտալ ստեղծում, ինֆրաստրուկտուրայի կրիտիկականություն, risk dimension, risk management, հա, ռիսկերի կառավարում եւ ըստ էության որքանով է դա բխում հիմնական երկրի ռազմավարությունից։ Բայց այս 4 բոլոր չափորոշիչները ունեն արժան սոցիալական ուղղվածություն։ Դրա համար մենք ավելացրել ենք 5-րդ բաղադրիչը, հենց տնտեսագիտական economic rate of return,
եւ դրա միջոցով բերել ենք այն հիմնական բալանսը, որը սոցիալական եւ տնտեսական ուղղություններում ապահովում է։ Հիմա երբ որ բարձրանում ենք կանաչ օրակարգ, ապա այսօր մենք արդեն խոսում ենք Climate Public Investment Management-ի մասին, կլիմայական հանրային ներդրումների մասին, որոնք մշակում ենք ֆինանսների նախարարության հետ, եւ Green Public Investment, կանաչ ներդրումների մասին։ Եվ հաջորդ հարցից պատասխան ինչու պիտի մարդիկ հետաքրքրված լինեն ներդնել վերականգնվող էներգետիկայի մեջ եւ ատոմային, մեր բանախոսը նաեւ խոսեց ատոմային էներգետիկայի մասին եւ ասեց, որ անգամ կանաչներն են այսօր ասում, ոչ թե անգամ, այլ նա արդեն բոլոր իրավական փաստաթղթերում ամենականաչ էներգետիկայի աղբյուրն է եւ այլևս մեր կլիմայական օրակարգում ռազմավարության մեջ ամենտեղ ատոմային էներգետիկան Հայաստանի Հանրապետության համար բացի ռազմավարական նշանակությունից, բացի իր էներգետիկ ինքնաբավության տեսանկյունից, այլ նաեւ բնապահպանական տեսանկյունից ունի հիմնարար սկզբունք։ Հիմա ավարտում եմ խոսքս ընդամենը որ այս երեք հիմնարար հասկացությունները Climate Public Investment Management, Green Public Investment Management, դրանք այն ուղղություններն են, որի միջոցով պետությունը կարող է խոսել իր ցանկացած ներդրողի մասին, սփյուռքահայ ներդրողի մասին, հայաստանցի ներդրողի մասին եւ արտասահմանցու մասին։ Ինչու՞։ Մենք գտնվում ենք պատերազմական գոտում, դա տնտեսագիտության տեսանկյունից ոչ լավ, ոչ վատ իրականություն է, դա փաստ է, որը մենք պետք է ընդունենք կոնստանտ, եւ դրա շրջանակներում մենք ինչ ենք հասկանում, ներդրողը չի ուզում կապիտալ ներդրում անել, շենք, շինություն, տեխնիկա, այսինքն պետությունը այս ծախսը պետք է բեռը պետք է վերցնի իր վրա, եւ սա կլասիկ private public partnership-ի մասին եմ ես խոսում, պետություն մասնավոր գործընկերություն, ոչ մի ներդրող այսօր պատրաստ չէ Հայաստանում կառուցել 7 հարկանիշեք, բերել լուրջ տեխնիկա, տեխնոլոգիա, որտեղ ցանկացած բան մենք պետք է կոպիտ ասեմ, կներեք վազենք, իրանք էլ ավելի արագ մեզնից։ Մենք չենք վազում այն ուղղությամբ, հակառակ ուղղությամբ, պայքարելու, իրանք վազում են հակառակ ուղղությամբ։ Բայց այնուամենայնիվ տնտեսագիտական տեսանկյունից սա հիմնարար գաղափար է, այսինքն պետությունը իր մասնավոր գործընկերության մոդելի մեջ պիտի հասկանա, որ կապիտալ ներդրումների շինարարության, տեխնիկա, տեխնոլոգիայի ներդրումը իրենն է։ Եվ նոր նա կարող է outsource անել, մոդելները շատ են, եւ այդ դեպքում ներդրողները կգան եւ իրենց գիտելիքահենք իր նորարարական մնացած բոլոր հարցերի պատասխան կտան։ Եվ ավարտելով ընդհանրապես ասեմ, որ անտառների հետ կապված մենք չունենք հարցեր ինչու եւ երբ, որտեղ մենք ունենք ստանձնած պարտավորություն 12.8% Հայաստանի պետք է լինի ծածկված լինի անտառներով, այսօր այդ թիվը մեղմ ասած գոհացնող չէ, տատանվում է 8-ից 10%-ի սահմաններում, մենք հիմա մոնիտորինգային փուլում ենք, սա մեր համար լուրջ խնդիր է, որովհետև դու գիտեք, որ անտառը ըստ էության, եթե ուզում ես այն անվանել անտառ, 5-ից 7 տարի պետք է տևի անտառ տնկման պահից, ծառի տնկման պահից մինչև այդ ենթակառուցվածքի ստացումը եւ ավելի սաստկացնեմ անհրաժեշտությունը, մենք խոսում ենք կենսաբազմազանության, ածխածնի կլանման, հումքի եւ բնական պաշարների ստեղծման, բնական միջավայրի ապահովման, առողջապահական լուրջ ֆինանսական ներդրումների կրճատման, որտեղ յուրաքանչյուր տարի աղտոտված մթնոլորտից ավելի քան 30 միլիոն մարդ է մահանում աշխարհում։ Այսինքն սա լուրջ ցուցանիշներ են, որոնք մեզ ստիպում են մտածել դրա մասին, ոչ միայն բնապահպանական տեսանկյունից, այլ նաև ֆինանսական, տնտեսական տեսանկյունից։ Եվ վերջում ասեմ, որ կառավարությունը իդեմս մեր աշխատանքային խմբի, որը նաև ծրագրերի իրականացման գրասենյակում է գործում, այսօր աշխատում է human life value, մարդու կյանքի արժեքի ստեղծման համար, Հայաստանի Հանրապետության համար, կա միջազգայինորեն այդպիսի ցուցանիշ, որ հաստատված է, որը մեր ֆինանսական մոդելներում չի աշխատում, որտեղ այն իրականությունից շատ շեղված է, եւ այդ հաշվարկի ժամանակ մենք ձեր հետ կկարողանանք ֆինանսապես ցույց տալ, թե ինչքան կարեւոր է waste management, թափոնների կառավարում, անտառների վերականգնում, ջրային ռեսուրսների որակ, քանակ ապահովում եւ բնական բոլոր բնապահպանական օրակարգերի, որովհետեւ ես կարծում եմ, որ այն պահից սկսած եւ բնապահպանը կարողանա խոսել ֆինանսների, թվերի լեզվով, արդեն մեզ կընդունեն իրենց community, իրենց համայնք եւ կխոսեն մեր հետ բիզնես լեզվով։ Շնորհակալություն։ Mr. Silagadze,
you're one of those investors that has rolled up his sleeves, come to Armenia, wants to invest in 2 5-megawatt renewable power plants. Are you being welcome? Are you having an easy time? Are you able to do your work effectively? It's been a roller coaster, you know. Basically, first of all, we need to acknowledge that Armenia is actually doing a good job in this direction, I believe personally. And I think Armenia is doing much more than other countries which you can compare Armenia to by GDP per capita or other parameters, first of all. Why? Because you just go to regions and you notice how many houses have solar panels on their roofs. Then you go to Georgia and you check out, you cannot see a fraction of that. Yeah, of course, Georgia is a quite different landscape because there is hydro, etc. But Armenia is doing what it can in the own land, right? There is not so much hydro as in Georgia, so you need to find another alternative. What has been done, maybe some of you don't know, that in 2019 and consequently in 2020, if I'm not wrong, Armenia has issued total 200 megawatt of licenses for production of solar power. There were 2 batches of it. And what basically was very important is that the government said, okay, here you have the license, you can get it, and then we guarantee you for 20 years we are buying the energy from you at a fixed tariff in USD. So 90% of the price is fixed in USD, 10% is changing according to inflation. So very, very strong proposition to business, because when somebody is bringing money and he is guaranteed a price in local currency, you have the foreign exchange rate risks. Here you are almost fully eliminating this risk. And I think this was very interesting, not only for Diaspora, but for local investors as well, because you could judge it by how fast all these licenses were taken, and actually most of them are being realized right now. Why I'm saying like not everything was rosy is because personally, when we bought the company in beginning of 2020, what happened? In February, the world went crazy and everything was shut down. And when you were thinking that you can bring a container from China for $4,000, and then I considered myself a safe manager, I said, okay, let's put in budget 8,000, but then we paid 14,000 per container, and when you need 30 containers, suddenly you're in trouble, right? And then you have this military conflict, 40 days war, and then you have some events in Jermuk, and our power station is just 7 kilometers from Jermuk. So it's tough. I have to acknowledge that government did a lot to eliminate risks for investors. Can it be done even better? Definitely it can, because there are still some open questions, not everything is 100% clear when you're getting license with the land, how you connect, etc., etc. There are many, many things that can be done better. But again, I mean, great job for Armenia, and I think it's a right way to do it. Okay, thanks. Because this issue is only going to become bigger. According to Armenia's energy strategy, by 2030, Armenia is going to have 1,000 megawatts of solar power installed. From today's 250, 300, whatever we have. So that's substantial over the next 10 years. We're talking 8 years or so. We're talking about massive, massive development, which also raises the question, will the grid be able to handle this? This kind of intermittent load that will be added to the grid. So I think these are very interesting challenges. To the extent that diaspora investors focusing, of course, this is not only a diaspora issue, it's just a sector issue. But to the extent that diaspora investors can bring their know-how, their expectations, have a clearer, opener, more open kind of expectations of government, I think that would help push and make the system more accessible. These are very attractive investments. As you said, they're in hard currency, they're making tariffs available, but we need to also make sure that the process works effectively. But that brings us to another source of energy that has been Armenia's kind of savior for a long time,
our nuclear power plant, our electricity is generated about 30% nuclear, 30% hydro, 30% natural gas. Nuclear and hydro is basically, nuclear and gas is basically imported, not very good for energy security. On the other hand, hydro also with climate change impacts will be threatened. Reduction of precipitation is going to lead to lowering of production. Both food security and water security and energy security are threatened in Armenia. So, Dr. Ouzounian, nuclear, what promise does it hold? And what could the diaspora do in developing safe roadmap for Armenia's nuclear future? Thank you, Alen. I was very interested by what was said by our Vice Minister and by our colleague from Georgia. What I want to say firstly is that what we need, whatever the country, is a well-balanced energy mix. That means that all types of energy sources are useful at a given ratio for each of them. But what we could keep in mind as well is that for electricity, we have a massive need. We need a lot of electricity. And when we say massive, that means also that we need a massive production rate. And the massive production system are either based on fossil fuels or on nuclear. We have, fortunately, some hydro in Armenia, but we cannot extend it, and as you said, there is always the risk that we use it. But we need, as a basis, a massive source of energy, of electricity. And I think that with today's technology, only nuclear can answer to this, or fossil fuels. But we do not want fossil fuels for the reasons, for the climate change reasons. So it's very important to have also other types of investment, like for solar, like for wind, or for other, like for geothermal as well. But those will remain at a marginal part of the massive need we have. It was interesting to hear about the models, the economic models, and all the infrastructure we need are of the capitalistic type. That means that they need a high level of investment, and then the return will be over the 10, 20, even 30 years, depending on the system. But an economic analysis is always important, also dealing with the situation, with the evolution of the prices of the material. So, the economic rate of return is achieved in all countries with nuclear. Why will not be the case in Armenia? But I know that there are discussions already with Russians on these topics, but without which is an exclusive discussion, which is not very open. The only information we have is from the International Energy Agency, but we have only the information that they would like to give. One point which is not clear to my mind in Armenia is, but maybe our Vice Minister can answer to this and clarify. My understanding is that environment, climate, and energy are not in the same ministry. My understanding is that energy is another one, and I cannot understand how we can disconnect climate change, environment, and energy. Is my understanding right or not?
let's not get into public administration discussion. There is energy is in the Ministry of Territorial Administration and Infrastructure. It used to be a separate mining, energy was a separate ministry, and then was merged into territorial administration. Whether that's good or bad, we can talk about the merits. Some say it should be in economy, some say it should be in environment, and so it's all sorts of opinions out there. But I think, it's very important to keep the discussion of options open, and the diaspora can have a positive, I think, role to play in options available, especially we're talking about nuclear power plants. Technology is changing rapidly. What we do with nuclear waste is changing rapidly. There are companies that are developing solutions using nuclear waste, battery solutions, and so on and so forth. So this is one of those domains that massive innovations are taking place. And if diaspora can help us connect with that universe of innovation, I think that would be a huge, huge plus for the country. Let me just go, because I want to also talk about forests. Forests are not a separate issue from energy. Our forests are basically heating a lot of rural households. And without it, a lot of households would not be able to have heat in the winter for their homes. So use of forest for fuel wood and as a source of energy is very, very important for rural Armenia. There are, however, as some of our colleagues have done studies, Alen have done studies in the past, 90% of this wood energy is wasted. So I think there, because of inefficient homes, inefficient stoves, wrong culture of using wood, and so on and so forth. So there's a big role for policy, civil society, for diaspora to get involved in improving the energy efficiency of rural communities, by which we'll reduce the demand on fuel wood and save our forests as a result, at least take a big step towards that, right? So with that, Mr. Harutyunyan, any comments you have on what can be done to improve the use of wood, reduce the use of wood in rural communities as part of an energy security policy? Շնորհակալություն։ Անտառները ցավոք սրտի, ինչպես նշեց պարոն Արմիրխանյանը, մենք ակսեր օգտագործում ենք միայն որպես վառելիք, որը ոչ շատ վատ է իհարկե։ Բայց պետք է հասկանանք, որ այդ անտառներին կից բնակիչները եւ իհարկե նաեւ ոչ անտառներին կից բնակիչները, մասնավորապես Շիրակի մարզի բոլորն օգտագործում են այդ վառելափայտը, քանի որ դա ամենաէժան տարբերակն է, որ կարող են իրենք ձմեռվա ամիսներին տաքացնել իրենց բնակարանները։ Իմ կարծիքով, որպեսզի մենք կարողանանք մեղմել ճնշում անտառների վրա, որպեսզի անտառը օգտագործենք ոչ վառելափայտ, անհրաժեշտ է տվյալ մարզերում ներդրումներ կատարել, որպեսզի մարդկանց կարողանանք աշխատանքներով ապահովել։ Մտածել թե ինչպեսի արդյունաբերական ներդրումները պետք է ներկրել սարքավորումներ, հումքեր, պետությունը պետք է աջակցի, այսինքն ներդրողներին, որպեսզի այդ սարքավորումների ներդրումների վրա կարողանանք մենք մաքսատուր, կավելացած արժեքի հարկ, նվազեցնենք կամ ընդհանրապես կիրառենք մի քանի տարի, որպեսզի կարողանա այդ ներդրողը ապահով լինի, որ ինքը իր դրած ներդրումներից հետադարձ գումարները կարող է ստանալ։ Եվ այդ մարդկանց ապահովելով աշխատանքով եւ իհարկե ոչ նվազագույն աշխատավարձի չափով իհարկե պետք է հասկանանք ինչ ներդրումներ պետք է կատարվեն, որպեսզի այդ մարդը վճարունակ լինի, որ կարողանա գազի կամ էլեկտրաէներգիայի միջոցով վճարի իր տաքացման, բնակարանի տաքացման կամ սեփական բնակտան եւ հետագա բոլոր հարցերը կարողանա լուծի։ Քանի որ առանց ներդրումներ կատարելով արդյունաբերության մեջ, տնտեսության մեջ անհնար է դա այդ հարցը լուծել։ Դա կլինի նաեւ գյուղատնտեսության ոլորտը կլինի, թե մնացած բոլոր ոլորտները, դա միանշանակ դա է լինելու։ Գեղարքունիքի մարզում էլ մենք նույն խնդիրն ունենք, նույնը Գեղարքունիքի մարզում անտառները սակավ են, բոլորը գնում են որտեղից են անտառները հատում բերում Սևան ազգային պարկից, Դիլիջանցին Դիլիջանից է երում։ Եվ այդպես շարունակ, մինչև այդ Արցախից են շատ բերում փայտանյութ, իհարկե նաև դա լինում էր ինչպես լեգալ եւ այլ լեգալ, բայց ցավոք սրտի դա այնպես էր, որ կտրում էին վերջապես։ Եվ հիմա այսօր բավականին այն տարածած տարածքներ մնացել է Ադրբեջանի տիրապետության տակ, մասնավորապես Քարվաճառն է։
Եվ այդ հարցերը լուծելու համար, նորից չկրկնվելու համար միայն ու միայն Հայաստանում արդյունաբերության զարգացումը, դա ռազմական արդյունաբերությունը կլինի, թե արդյունաբերությունը, թե սնունդը, թե գյուղատնտեսությունը նշանակություն չունի, միայն ու միայն դա, որովհետև Եթե թույլ տաս մի խնդիր էլ բարձրացնեմ, պետությունը 20.1% հասնելու համար անտառածածկ տարածքի համար, հա, փոխվել է 18 դարել, 12.8 հիմա է, 21 պիտի դառնար, դա հասնելու համար մոտավորապես 230,000 հեկտար պիտի անտառ տնկվի, ծառ տնկվի, մենք դուք 30 տարի աշխատել եք, 1300-400 հեկտար եք տնկել, այդտեղ էլ մեծ խնդիր կա, արդյոք դեր կա մասնավոր սեկտորի ներդրումը անտառային ոլորտում, մասնավոր կոմերցիոն անտառներ ունենալ, շատ երկրներ օգտվում են այդ գործիքները, արդյոք Սփյուռքը կարող է դեր ունենա այդ մասնավոր անտառների տնկման գործընթացում։ Դա իհարկե մեկ այլ տարբերակ է, միայն այստեղ մնում է պետության հարցը, պետությունը արդյոք անտառածած տարածքներ, այսինքն քանի որ համայնքային ենթակայության հողեր են հիմնականում, համայնքային ենթակայության հողերի վրա է նախատեսված այն անտառածած տարածքը կրկնապատկելու խնդիրը, որ դրված է, դա հայ անտառի տարածքների մասին չի խոսքը։ Համայնքային հողերն արդյոք պատրաստ են Սփյուռքին կամ մասնավորին տրամադրել, որպեսզի նա կարողանա այդ անտառները տնկի եւ այդ անտառները արդյունաբերական նպատակով օգտագործի։ Դա շատ երկարաժամկետ, եթե ոչ 50-100 տարի ներդրում է պահանջում, այսինքն այդ տարիների ընթացքում պետք է անտառը խնամք տարվի, խնամքի արդյունք է պետք, որ վերջապես ստանան այն վառելափայտը, ասեմ կներեք վառելափայտը, ասեմ շինափայտը կամ հետագայում չգիտեմ փայտի ինչ նպատակներով կարող են օգտագործել, դա մի քանի սերունդի խնդիր է, մի քանի սերունդի երկարաժամկետ, այսինքն արտոնություններ պետք է տրամադրվեն, չեմ ասում ինչ կարգի արտոնություններ, որպեսզի ներդրողը հետաքրքրված լինի, որ եթե ինքը ներդրեց, դա կլինի իր հաջորդ սերունդը կամ մյուս այլ սերունդը, որպեսզի կարողանա դրանից քաղել այդ եկամուտները։ Եթե անտառների մասն ենք խոսում, մենք սերունդների մասն ենք խոսում։ Մենք անտառ եւ սերունդ, որովհետեւ դա փոխկապակցված է միանշանակ իրար հետ։ Մենք խնդիր ենք լուծում այստեղ ոչ թե անտառը որպես անտառ, այլ լուծում ենք նաև սերունդների հարցը։ Եղավ։ Ունեք վերջին խոսք ուզենաք ասել։ Շնորհակալություն նախ նոր եւ տարբեր գաղափարների համար։ Եթե թույլ տաք ուղղակի որպեսի անպատասխան մտքեր չմնան, պետք է շեշտել, որ կլիմայական օրակարգում եւ կլիմայի խոցելի ոլորտների մեջ մենք ունենք գյուղատնտեսություն, ջրային ռեսուրսներ, անտառներ եւ այլն, բայց ըստ էության կլիմայական օրակարգի 66.9% էներգետիկայի բլոկն է եւ 18.3% գյուղատնտեսությունը։ Դրանով է հենց շրջակա միջավայրի նախարարությունը կապող օղակ էներգետիկ ոլորտի։ Այսինքն այն, որ մենք տարբեր գերատեսչություններում ենք, չի խանգարում, որպեսզի կլիմայական օրակարգի 66.9%-ը այնուամենայնիվ նվիրված լինի էներգետիկային, վերականգնվող էներգետիկան, ատոմային, քամու էներգետիկան, Հայաստանի Հանրապետություն դեռ տեխնիկատնտեսական ուսումնասիրությունները դրական արդյունքներ չեն ցույց տալի եւ ներդրողների համար գրավիչ թվեր չեն, այնպիսին ինչպիսին փոքր հիդրոկայանները, արևային պանելները, բայց ուզում եմ այս արևային պանելների մասով ասելուց անպայման ասել հենց Սփյուռքի դերը։ Մենք այսօր ձեր հետ խնդիր ունենք այսօր մտածելու համար այդ արևային պանելների թափոնների վերամշակման լուրջ հարցերի շուրջ, որտեղ երբ որ մենք խրախուսում ենք մի ուղղությամբ արևային պանելների եւ առաջի հոսքը դուք գիտեք, որ եղավ հողածածկ տարածքների վրա, որոնք բերի հողեր էին, այսօր իհարկե մենք դա փորձում ենք կանխել այս միտումը, որտեղ դուք ասացիք արդեն, որ 2040 թվականի էներգետիկ ռազմավարության մեջ 1000 մեգավատ լիցենզավորման մասին ենք խոսում եւ հիմա մենք վերանայում ենք այդ թիվը եւ ուզում ենք այն բարձրացնել եւ գիտենք Մասրիկ 1 ծրագրի մասին 55 մեգավատ, Մասրիկ 2, այգ 1 200 մեգավատ, այգ 2 200 մեգավատ, այսինքն կանխատեսվող 450-ից արդեն մինչեւ 500-ի ձգտող մեգավատը խոշորների մասին եմ ասում, որտեւ եթե մենք խոսում ենք հիդրո էներգետիկայի մասին, ապա այս հիդրությամբ դա 12%-ն է ըստ էության ընդհանուր էներգետիկ բլոկի եւ մեր ռազմավարության մեջ այդ թիվը պետք է հասնել 15-ի,
Իսկ եթե խոսում ենք ընդհանուր առմամբ այս օղակի եզրափակման մասին, մեզ համար Սփյուռքի կարողությունները այսօր շատ կարևոր են հենց էլեկտրական թափոնների վերամշակման եւ կառավարման օրենսդրական նախաձեռնության, որը մենք հիմա նախաձեռնել ենք վտանգավոր թափոնների մասին օրենքի փոփոխություն եւ ներառում էլեկտրական թափոնների մասը եւ դա լուրջ քաղաքականության եւ լուրջ գաղափարների մտքերի կարողությունների անհրաժեշտություն ունի եւ երկրորդը ինչ կարեւոր է այս կոնտեքստում ասել անտառների հետ կապված, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մենք ամեն բան չպետք է պետությունը եւ հասարակությունը իրար պատասխանատվությունը իրար փոխանցի, սա համարժեք պատասխանատվություն է, ինչպես, երբ որ մենք խոսում ենք խոշոր հանրային ներդրումների մասին, խոսքը վերաբերում է ճանապարհներ, խոշոր ներդրումների մասին, այսօր բոլոր միջազգային կազմակերպությունները կանաչում են, բոլոր խոշոր բանկերը կանաչում են, ոչ մի բանկ այլևս 2024 թվականից ոչ մի ներդրում չի անելու քո երկրում, եթե այդ ծրագրի մեջ կանաչ կոմպոնենտ չլինի, սա է մեր այսօրվա քաղաքականությունը, եթե մենք խոսում ենք այսօր ճանապարհների մասին, ապա կողքի վերջի ճանապարհի մասին 500 միլիոն ներդրում, կես միլիարդ ներդրման մասին, ապա իր կողքը պետք է լինի առնվազն 33 հեկտար անտառ, միայն պարտավորեցնելով 1000 ներողություն, ես չեմ ուզում ձեր ասածին հակադրվել, բայց պետությունը չունի այսօր այդպիսի ֆինանսական ներդրումներ, որ ոչ 12.8%-ին հասնի, որը մեր թիրախն է, ձեր համար 20 շատ լավ է, մենք միանում ենք ձեր թիրախին, բայց դա իրատեսական պետք է լինի, մենք մինչև 2030-ը միջազգային պարտավորությամբ ունենք 12.8%-ը, դեռ դրան չենք կարող հասնել, ու մնաց 20-ին, եւ եթե դուք թվով դա հաշվեք, դա կստացվի Հայաստանի Հանրապետության 6-7 տարվա բյուջեն։ Արդյոք մենք դա կարող ենք մինչև 2030-ը ներդնել անտառների մեջ, ոչ, դա միայն կարող է արվել միջազգային ֆոնդերից գումարներ ներգրավելով եւ պարտավորեցնելով, եթե ուզում ես Հայաստանում ճանապարհի մեջ ներդրում անել, ապա քո կոմպոնենտում, չգիտեմ, 11-ից 13%-ը մենք հիմա հաշվում ենք թիվը մինչև 15, պիտի լինի կանաչ, ինչպիսին անտառներ մյուս։ Եվ մյուսը բնականաբար հանքարդյունաբերություն, այսօր այդքան խոսեցինք, 30 տարվա ընթացքում հանքարդյունաբերության ոչ մի սոցիալական բաղադրիչ իրապես իրացված չէ։ Այսինքն այն բոլոր ձևական պարտավորությունները, որ ինքը անտառներ կտնկի, մյուս, դրանք իրացված չեն։ Այստեղ է, որ մենք լուրջ խնդիր ունենք, այսինքն ներդրման փոխարեն։ Ուզում ես անել ներդրում ունենալ եկամուտ, կանաչիր։ Սա է մեր քաղաքականությունը։ Վերջին փակման խոսք, միգուցե Արթուր, խնդրեմ։ Իհարկե Տիկին Գաբրիելն շատ լավ նշեց, որպեսզի ներդրումները կատարեք Հայաստանի Հանրապետությունը, պետք է անպայման կանաչ տարածքներ ունենանք, բայց ես մի հարց կուզենայի բարձրացնել, գիտեք Երևանը ամբողջ Հայաստանի Հանրապետության երևի բնակության 40%-ն է կենտրոնացած, բայց այսօր ցավոք սրտի մենք Երևանում ունենք շատ լուրջ էկոլոգիական խնդիր։ Որ կողմը նայում ենք շինարարություն է գնում, բայց ծառ չի տնկվում գրեթե։ Ոչ մի ծառ։ Այսօր այս գագաթաժողովին գալու ժամանակ նորից ուշադրություն դա նոյ թաղամասը, հիմա որ նոր կառուցում է, նախկին Դալմայի այգիների տարածքներն է, ամբողջ այգիները կտրեցինք, ոչնչացրեցինք, հիմա միայն շենք են կառուցում, այն էլ ինչ խտությամբ են կառուցում այդ շենքերը, որ 1 մետր տեղ չի մնում, որ ծառ տնկենք, որպեսզի կարողանան այդ ազգաբնակության համար թողենք շնչելու տեղ։ Մենք դա չենք անում։ Մենք ունենք մի ծիծեռնակաբերդ, որ ամբողջ հանրապետությունում երևի միակ անտառացած տարածքն քաղաքի կենտրոնում 100 հեկտարից ավել, որը անխնամ անմխիթար վիճակի մեջ է։ Նմանատիպ խնդիրներ ունենք, բավականին լուրջ խնդիրներ են, որոնք որ չենք բարձրաձայնում, չենք խոսում, հանքարդյունաբերություն, ջրային ռեսուրսներ, անտառներ, բոլորը խնդիրներ են։ Իհարկե պետությունը ի վիճակի չէ ամբողջը իրականացնել։ Դրա համար գոյություն ունեն բնապահպանական տարբեր կազմակերպություններ, My Forest Armenian, Armenia Tree Project, այլ փոքր կազմակերպություններ, որ ցանկանում են օգնել պետությանը, որպեսզի այն նպատակին, որ դրված է 12.8 կլինի թե 20, նշանակություն չունի։ Կարևորը որ կարողանանք ցանկություն ունի, ուզենանք դա մենք հասնել այդ նպատակին։ Ինչ միջոցներ են պետք, միջոցներն առաջերտին մենք մեր ակնկալիքը Սփյուռքի ներդրումներն են, իհարկե նաև մեր կազմակերպությունների ներդրումն է, ինչպես նաև պետության աջակցությունը, առանց պետության աջակցության համատեղ մենք ոչ մի բանի չենք կարող հասնել։
Հիմա ներկա պահին մենք մի դաշինք ենք ստեղծել 3 կազմակերպություններով, My Forest Armenia, Armenia 2 Project եւ Շեն կազմակերպությունները, ովքեր որ փորձելու են պետության կողքին կանգնել, որպեսզի մենք կարողանանք հասնել այս բնապահպանական խնդիրների լուծմանը, այսինքն մասնավորապես հիմնադավերաբերում է անտառ տնկումներին։ Եվ հույսով ենք, որ մենք այս գագաթաժողովի ընթացքում մեր ձայնը կհասնի Սփյուռքին եւ մենք էլ մեր կողմից ենք իհարկե աջակցելու, որ Սփյուռքը չհիասթափվի մեր այն նախաձեռնություններից, այն ինչ որ մենք անում ենք եւ արդյունքները տեսանելի կլինեն մի քանի տարիների ընթացքում։ Իհարկե ներկա պահին էլ են տեսանելի կարող ենք ցանկացած պահի, երբ ուզենանք կարող ենք ցույց տալ եւ արդյունքներ կունենանք իհարկե միանշանակ։ Պետք է համատեղ պայքարենք Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն. Robert, do you want any closing statement on your part? I know, do we have any time for that? Just one or two thoughts, if you want to leave us with. I think we covered pretty much everything. There's not much I want to add, just maybe, as I mentioned, the government is going the right direction. One thing that can be improved is that, so that investors from diaspora feel even more safe, is reinforcing the right of property. Without going into details, I'll just shortly notice that, as I mentioned in the beginning, we are building 2 power stations. One is built, another we cannot build at all, because we have several lands which were purchased together with company. One of the lands, it turns out, was under some restrictions, and basically because of some violations which happened before we purchased the company, and now the whole 5 megawatt project is stalled because of that. And unfortunately, local procedures, everything is done by procedure, by law, but the law also hinders the investment. So sometimes somebody from government is needed to come and say, okay, we will do everything by law, we will investigate what went wrong, but meanwhile you do your investment. So this will help to bring confidence of diaspora, that they feel safe. So suddenly somebody cannot arrest my land and my project will not be hindered. Yeah, and this will bring more confidence. This is one thing that I wanted to add. Yeah, very good. Thank you very much for that very important addition. Dr. Ouzounian, any final thought? Just 1 or 2 sentences. We can't hear you. I think you're on mute. Yeah, the magic word was said by Robert. It's confidence. Confidence between our country and the diaspora. Confidence between our country and the investors. And the point, my point is about the Nuclear Safety Council, which is still a way to connect with all the diaspora and international experts. But as I said before, since 2017, we did not meet, leaving the space open to, I don't know what, but certainly to an exclusive involvement from Russia. So that's my point. We had the space for meeting, we had the space for helping. All was denied, and nothing happened since this year. But you must remember also that all the infrastructure in Vancouver was secure and improved thanks to this international support. Thank you very much. So that's an interesting point about the multilateral asset that diaspora is, and not to exclude it based on bilateral negotiations that may be going on, to use the advice of experts in the diaspora to just know your position better on a lot of these things, these issues. Thank you very much, everyone. International experts, not only Yeah, of course. Yeah, I mean, diaspora is only one resource of all the resources that we have globally available to us. Thank you very much to all our panelists, to our audience, and good night to you, Dr. Ouzounian. I know it's very late for you right now. Bye-bye.